Այսօր խոսալու ենք նյուրոմարքեթինգի մասին։ Դե ինձ մասին արդեն մի քիչ պատմեցին, ես այս գործով զբաղվում եմ երկար տարիներ մարքեթինգին։ Հետաքրքիր բան պատահեց։ Մոտավորապես 1 ամիս առաջ իմ շատ լավ ընկեր եւ համագործակից Ամերիկայից հետը խոսում էին հեռախոսով, ինչ որ բան էին քննարկում, ասում ա դու ինչ ես անում, դե ասում եմ զբաղվում եմ որպես կոնսուլտանտ, 1-1 մարքեթինգի դասեր եմ տալիս, քիչ դու ասում ա ես նույնը, 1-1, բայց ես նյուրոմարքեթինգ եմ կարդում, ասում ա ինչի՞ չես կարդում, միասին աշխատել ենք այդ բաների վրա։ Ասեցի, չգիտեմ, չեմ տեսել, որ հետաքրքրություն լինի, ասում ա փորձի։ Ասեցի, լավ, կփորձեմ։ Հայտարարությունը տեսեց, տվեցինք, ինչ որ մի բան հավաքեցինք, մարդիկ հետաքրքրվեցին։ Հետաքրքիրը նա էր, որ երեք ինձ էլի ազան գահարում, ասում ա կարդացիր, ասում եմ դու ավելի շատ ես հետաքրքրված, քան թե ես, լավ, այսօր, ասում ա այսօր դե լավ կմի հատ իմ հետ կապնվի, տես ինչ ա, օքեյ։ Թե այսպես սկսենք նյուրոմարքեթինգի մասին։ Միանգամից նյուրո ա գնում։ Ինչ է, դուք բոլորը հասկացաք։ Ընդամենը նկար է, բայց այս նկարի վրա արդեն ինչ-որ զգացմունք ա բերանի մեջ առաջանում միանգամից։ Հիմա ինչ են ասում գիտնականները։ Using modern brain science to measure the impact of marketing and advertising on consumers. Wow. Դա նշանակում է, ես ձեզ պետք է լարերով այսպես կապեմ բոլորին, կպցնեմ այս պրեզենտացիայի դիմաց եւ նայեմ, թե ինչպես եք դուք անցնում, որ բարերին եք նայում, ինչ է կատարվում ձեր ուղեղում եւ այլն եւ այլն։ Իմի, այնպես ասում են, բադամես պետք է մի մոռացեք, այս բոլոր չափումները վաղուց արված են, այս բոլոր չափումները արդեն մենք գիտենք եւ այս բոլոր չափումները շուտվանից օգտագործվում են։ Դրա համար մեր աշխատանքում այսպիսի գիտական ասացվածքը շատ մեծ հետաքրություն չի առաջացնում։ Ինչ է մեր մոտ։ Using the results of all these measurements, կործացենք այս բոլոր ինֆորմացիան, որ մենք արդեն ունենք, ստանալ ավելի հաճախորդներ, ընդամենը։ Դա է նյուրոմարքեթինգը։ Նյուրոմարքեթինգը դա ինչ որ մի նոր գիտություն չէ։ Ինքը մարքեթինգը բաժանվում է մի քանի մասի։ Նա ինչ որ մենք ենք զբաղվում, ամենակարևոր, ամենաբարդ մասն է։ Սովորաբար այս մասերը մարդիկ սկսում են խառնել։ Մարքեթինգը դա գովազդ դնելն է, դա եւ այլն եւ այլն։ Ոչ։ Դա անում են ջունիորները։ Մարքեթինգի ամենակարևոր մասը ոչ թե ինչպես դա առաջ տանել, այլ ինչը առաջ տանել, ինչ բառերով, ինչ նկարներով, ինչ տրամադրությունով։ Եվ դրա համար ուշադրություն դարձեք, նյուրոմարքեթինգը արդեն օգտագործվում է այստեղ։ Այս պրեզենտացիան արված է նյուրոմարքեթինգի ձևով։ Շատ ավելի կարճ է։ Գույները հատուկ ընտրված գույներ են, եւ դրա մասին մենք էլի կխոսենք։ Օփ։ Հիմունքը դա Մակլեոդի տեսությունն է, որը պատկերացնում է մարդու ուղեղը երեք շերտային։ Ինչպես է նա չափում այդ շերտերը, ինչպես է պատկերացնում այդ շերտերը։ Ուղղակի տարբեր կենդանիների ուղեղները վերցրել է, նայել է ինչ որ մասերը համընկնում են։ Եվ երեք մասի է բաժանել։ Առաջինը դա կոչվում է reptilian brain, որը նույն ձևը ունի ինչ որ ցանկացած մողեսի մոտ։ Երկրորդ շերտը middle brain, սա արդեն չգիտեմ, կովի մոտ, աղվեսի մոտ կա։
Եվ երրորդ շերտը, այսպես կոչված, new brain, սա միայն մարդուն է պատկանում։ Ինչպես ենք մենք իրար մեջ շփվում։ Եթե մենք ուզում ենք շփվել, այստեղից գալիս է ինչ-որ մի սիգնալ։ Այստեղի սիգնալը մեզ ցույց է տալիս, ինչ է նպատակը այդ շփման։ Ինչ ենք մենք անելու։ Այստեղ փոքրիկ որոշումներ են ընդունվում եւ այստեղ վերջապես դա դառնում է ինչ-որ մի բառեր, խոսքեր, մենք սկսում ենք իրար հետ խոսել։ Որպեսզի մենք կարողանանք դա օգտագործել վաճառքների համար, մարքեթինգի համար, շատ հաճախ այստեղ են աշխատում։ Այս մասում։ Հիմա մարդիկ պատկերացնում են, որ այս մասը ամենահետաքրքիրն է, կարելի է շատ բաներ պատմել, շատ բաներ ներկայացնել։ Այս աննախադեպ առաջարկը ձեզ համար, մենք միայն երկու ամսով կարող ենք, oh my god, ես արդեն մոռացա առաջի բառը։ Հա, սա այստեղ է մտնում։ Այստեղի անալիզը շատ թերություններ ունի, մենք հետո կխոսանք դրա մասին։ Հիմա նրանք, ով որ մի քիչ ավելի գիտեն, իջնում են դեպի այս դեղին մասը, գործածում են երկու մասը, որպեսի իրենց ասացած, իրենց ուզածը հասցնել դեպի հաճախորդ։ Նյուրոմարկետինգը նաև միացնում է սա։ Տեսեք, փոխարեն դուք ինչ-որ մի գծով, ինչպես ռազմավարության մեջ դուք ունեք մի քանի զորք, հա, միայն մեկ զորքն է հարձակվում, այստեղ հարձակումը երեք կետից է կատարվում։ Վատ է դա, թե լավ է։ Ինչպես ասեմ, եթե ձեզ ինչ-որ մի բան են առաջարկում, որը դուք վերջը գնում եք, դա վատ չէ, ուրեմն ձեր դուրը եկավ։ Եվ մի հատ էլ փոքր գաղտնիք, այդ գաղտնիքը բոլոր, դա մարդու տարբերությունն է ուրիշ կենդանիներից։ Եթե դուք համաձայն չեք, եթե դուք ներսում համաձայն չեք, որ ձեզ համոզեն, ձեզ ոչ ոք երբեք չի կարող համոզի։ Եթե դուք համաձայն չեք, որ ձեզ հիպնոզի տակ դնեն, ձեզ ոչ ոք երբեք չի կարող հիպնոզի տակ դնել։ Այնպես որ, եթե սա աշխատում է, ուրեմն դուք ձեր համաձայնությունը տվել եք։ Ավելի հետաքրքիր բան, 98-ից 99% մարդ այդ համաձայնությունը տվել են։ Ես շատ հաճախ, այստեղ կան նաև իմ ուսանողները, որոնք իմ մոտ եղել են դասերի տարբեր տեղերում, եվ ես հաճախ իրենց այսպեսի բան եմ ցույց տալիս, այս համաձայնությունը որտեղից է լինել, որտեղից է լինել գալիս, որ ապրեք ավելի երկար, պետք է լինել ավելի առողջ։ Նորմալ բան ասացի։ Ոչ, ինչպես կարելի է լինել ավելի առողջ։ Առողջը դա վերջնական ածական է, առողջից ցածրը միայն հիվանդն է։ Դուք չեք կարող լինել ավելի առողջ, բայց դուք համաձայնվել եք, որ այս բարերը ես ձեր հետ օգտագործեմ, եւ դուք իրենց ընդունում եք։ Ձեր զգեստը այս լվացքի փոշուց կլինի ավելի մաքուր, բացատրեք, խնդրում եմ, որն է ավելի մաքուրը։ Ինչպես մաքուրը կարող է լինել ավելի, մաքուրը վերջնական է։ Եթե ինչ-որ մի բան ավելի մաքուր է, ուրեմն դրա տակինը կեղտոտն է, ավելի թարմ միսը, դա որն է։ Միսը լինում է կամ թարմ, կամ ոչ թարմ, բայց դուք հանգիստ դա ընկալում եք, ուրեմն դուք տվել եք ինձ թույլտվություն, որպեսզի ես դա գործածեմ ձեր հետ։ Դա էլ արդեն նյուրոմարքեթինգի սկզբունքներն են։ Հիմա, ինչի համար են պատասխանում այս բոլոր ուղերները։ Ամենացածրը, ինստինկտայինը, որը կոչվում է autopilot, դա ընդամենը մեզ ցույց է տալիս, պետք է փախնենք, պետք է հարձակվենք, պետք է մի բան ուտենք, այս որոշումներն են կատարվում, մեր կյանքի հետ կապված որոշումները, մեր ֆիզիկական կյանքի հետ կ
կապված որոշումները։ Հիմա այս երկրորդ շերտը, այկը զարմանակ, էմոցիաները նստած են այստեղ։ Այս շերտը ավելի թույլ է որպես ինչ-որ մի բան վերլուծել, բայց էմոցիաները վաուն այստեղ է։ Ու ես ինչ գեղեցիկ էր, ես ինչ լավ բան էր, ու ես դա ուզում եմ, որոշումը ընդունվում է այստեղ, դա կոչվում է impulse buying, որոշումը, ես դա ուզում եմ, այստեղ է ընդունվում, այստեղ արդեն մեր լեզուն է, abstract է, մեր երևակայությունը, ինչպես ենք մենք մեզ հասկանում, այստեղ մենք տրվում տալիս ենք արդեն վերլուծություն։ Վերլուծում ենք, թե ինչի է մեզ որևէ մի բան պետք, ինչու ենք մենք ուզում դա օգտագործել, եւ այլն մենք մեզ համոզում ենք։ Դա գտնվում է այստեղ, բայց տեսեք, այս երկուսն են, իրար հետևից են աշխատում եւ որոշումները բերում են այս կետից։ Օպս, հետ գնացինք։ Ամենամեր նյուրոմարկետինգի հետաքրքիր նկարներից մեկը։ Միշտ երբ որ մենք պատկերացնում ենք նյուրոմարկետինգը, սա ենք դնում։ Ինչու՞։ Այս մողեսը, քամիլիոնը, նստած է խոտի մեջ և նայում է շուրջը։ Տեսեք, շուրջը, գեղեցկություն, ծաղիկներ, ծառեր, երկինք, ամպեր, ամեն ինչը շարժվում է, ամեն ինչը այսպես գեղեցիկ է։ Ինչպես ասեմ փողոցի հայրենում, հեչ վեջին չի, ոչ կնայի այդ ամպերին, ոչ կնայի այդ ծաղիկներին, ոչ կլսի այդ ջուրը, որը հոսում է, բայց մի հատ ճանջի դզոց եկավ, նա զզվելի այդպես սև մեծ ճանջ, հա, օպա, աշխատեց, լեզուն դուս է թռնում, ուտելիք է, իրեն ուրիշ բան պետք չէ, այս սա մենք կոչում ենք մողեսային այս ուղեղի մաս։ Հիմա, դե սա մեր հինգը զգացողություններն են, մեր տեսողությունը, թաչ, լսողությունը, համը և հոտը, այս հինգ հատը աշխատում են հենց այս ամենացածր ուղեղային շերտի հետ։ Okay, ինչ է կատարվում։ Արդեն մոտ 60 տարի առաջ է դա եղել, խանութները սկսեցին իրենց մոտ թարմ հացի հոտ դնել, դա հետաքրքիր էր, դա ոչ մեկը այնտեղ հաց չէին թխում, բայց մեծ խանութներում այս թարմ հացի հոտը սկսեցին տարածել, հետաքրքիր բան, 30%-ով բարձրացավ իրանց վաճառքը, հոտից, ընդամենը այս հոտից, որտև դա սկսում էր ստեղծել ինչ-որ սով, ինչ-որ լավ զգացողություն դեպի այս ուտելիքը և այլն։ Ինչ էին իրենք անում, նյուրոմարկետինգ, ոչ ոք երբեք ոչ մի չափողություններ չէր արել, ոչ ոք երբեք ոչ մի բան իրենց չէր տվել, մտքով անցավ, իմա նյուրոմարկետինգը մենք անում ենք ամեն օր իրար հետ շփվելով, դա մեր ձայնն է, դա մեր շարժումն է, դա մեր աչքերն են, դա ինչպես ենք մենք նայում մարդուն, եթե մարդը ինչ-որ ժամանակ արդեն խոսացել է, այս խոսնակ է եղել, դասախոս է եղել և այլն, ինքը գիտի առաջին օրենքը, երբեք մի խոսացեք ձգված, ինչու, նորից նյուրոմարկետինգ, ձգվածը նշանակում է ես վտանգավոր եմ, միշտ պետք է ռիլաքս, հանգիստ, երբեք մի խոսացեք արագ, արագը նշանակում է ես վախենում եմ, հիմա տեսեք, եթե ինչ-որ մեկը խոսում է ձգված և արագ, ինքը կանչում է դեպի կռիվ, okay? Ես վախենում եմ, բայց ես վտանգավոր եմ, եկեք մի հատ հարցերը լուծենք, մենք էլ ենք անում այս նյուրոմարկետինգը, մենք էլ ենք անում այդ շարժումները,
ավելի փորձարուներ արդեն իրենց խոսակցության ռիթմն են կարգավորում, որտեղ հաճախ կարող եք դուք տեսնել, նույնիսկ շատ հաճախ դա երևում է, ասենք թե քաղաքական գործիչների մոտ, լավ քաղաքական գործիչը իրեն խոսացածի ռիթմը փոխում է, այսպես է աշխատում. Քաղաքական գործիչը, որին կարելի է գործածել քնաբեր դեղի տեղը, հասկացանք, մոռացվում է ամեն ինչը, դուք այս ամենը կարգավորում եք ձեր ներսը, դուք այդ մասին արդեն գիտեք, շարունակենք, այս ամենա ներքևինը, բոլոր կենթանիները ունեն, ամենաբազային ֆունկցիոնալն է, FFF-ը նշանակում է տարբեր բաներ, բայց ավելի բանը կտամ, feed, fight, flee, նշանակում է կամ պետք է ուտեմ, կամ պետք է կռվեմ, կամ պետք է փախնեմ, դա մարդկանց մոտ էլ կա, sex, food, վերջ, միայն այս բաների վրա է աշխատում, հիմա, subconscious, այն երկրորդ մասը, այդա զարմանալի տեղ է, եթե դուք կոմպյուտերներ գիտեք, subconscious կարող է 11 միլիոն օպերացիա կատարել միևնույն ժամանակ, այն ուղեղը, որով մենք հիմա խոսում ենք, հասկանում ենք, վերլուծում ենք, ընդամենը 40, multitasking-ը, տեսեք ինչ տարբերություն է, 11 միլիոն process, միևնույն ժամանակ, այդպիսի multitasking ոչ մի կոմպյուտեր աշխարհի երեսին չունի, ինչ որ այս երկրորդ շերտն է կատարում, emotional, attaches memory to outside stimulus, դա շատ կարևոր է, ինչ է նշանակում, մեր հիշողությունը կապում է դուրսից եկող ինչ-որ մի բանի հետ, օրինակի համար, ես եթե ուզում եմ ինչ-որ մի բան վաճառել, ես չեմ սկսում պատմել այս ապրանքի մասին, էլի իմ ուսանողները գիտեն, այս օրինակը ես միշտ բերում եմ, պատկերացրեք դուք գլխացավով մտնում եք դեղատուն և տեսնում եք երկու հատ այսպիսի գովազդ իրար կողքը կախած, մի գովազդի վրա գրված է, այս դեղը պատրաստված է USP-98 պարացետամոլից 250 մեջ GMP գործարանում, ISO 9001 սերտիֆիկացված, օքեյ, լավ, գլուխս ավելի շատ սկսեց ցավալ, չնայած ես տասա հոյակապ ինֆորմացիա, իսկ մյուս գովազդի տակ գրվում են, ընդունիր գլուխդ կանցնի 10 րոպեում, ընդհանրապես ոչ մի բան չասացվեց այս պարացետամոլի, նույնիսկ ինչ է մեջը, ոչ մի բան չասացվեց, բայց ես դեպի այս գովազդը ունեմ դրական ինչ-որ մի տրամադրություն, ինչու, որտև գլուխս կանցնի, այն մեկից ցաված, սա է, այստեղ այս շերտում կատարվում է էմոցիոնալ կապը դեպի այն ստիմուլը, որը ես ստանում եմ դրսից, այ հիմա ձեզ մի հատ հետաքրքիր բան ցույց տամ, երկու հատ նկար են ընդամենը, այս երկու նկարի տարբերությունը փորձեք հիմա գուշակել, այս նկարը 3 անգամ ավելի շատ կոնվերտ է անում, ցամաքուր նյուրո է, խնդրեմ, խնդրեմ, ինչ է տարբերությունը այս նկարի, ինչ տարբերություն կա այս երկու դեմքերի մեջ, բայց դուք էլ որ նայեք, դուք կտեսնեք, որ այս դեմքը ձեզ ավելի դուր է գալիս, հարթությունը նույնն է, այ հիմա դուք տեսաք ուրիշ բան, հետաքրքիր է, չէ, ոչ, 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 այ հիմա զարմանանք, այս է տարբերությունը, աչկի չապը 0.7 միլիմետրով ավելի մեծ է, ոչ մի ուրիշ բան այս նկարների մեջ չի տարբերվում,
ոչ մի ուրիշ բան։ Okay? Okay, մենք դրա մասին կխոսանք մի քիչ։ Այո, բայց, դուք տեսեք ինչն է 0.7 մմ տարբերություն։ Սա 14 պիքսել է, ես նույնիսկ այստեղ մի քիչ ավելի մեծ էր երևում, սա 11 պիքսել է։ Օպա, ինչ հետաքրքիր բան ստացվեց։ Աչքի չափը ձեր մոտ առաջացրեց ու ուրիշ մարդկանց մոտ 3 անգամ տարբերություն տվեց կոնվերսիայի մեջ 0.7 մմ։ Պատկերացնում եք, ինչի վրա է դա աշխատում, ինչ մակարդակի վրա ենք մենք սկսում դա անել։ Մի քիչ խոսանք աչքի մասին։ Մենք տարբեր բաների մասին ենք խոսալու, ինչքան որ այսօր հասցնեմ, ես կբացատրեմ որ մասը աչքերից, աչքերը ամենահեշտ մասն են։ Ուրեմն տեսեք, iris այս մասն է, limbus այն շերտն է աչքի շուրջը, հենց iris-ի շուրջը, որը մի քիչ ուրիշ գույն ունի, ուրիշ գույնի է, հա, eyelid եւ այլն։ Հիմա բոլոր չափումները ցույց են տալիս, շատ մարքեթինգանողները երբեք չեն խափում, մենք երբեք չենք խափում, մենք միայն ասում ենք ճիշտ բաներ։ Եթե մենք խափենք, մեր աշխատանքը ոչ մեկին պետք չէ, մենք ճիշտ բանը ասում ենք այն ձևով, որ ինքը աշխատի։ Եղեք ավելի առողջ, ավելի թարմ միս կերեք, այո, մեր միսը ավելի թարմ է, ինքներդ պետք է բռնեք մորթեք։ Չէ, մենք ենք դա ասում ենք, ավելի ստեղծում ենք այնպիսի բաներ, ինձ հարցնում են, ո՞նց ասենք ավելի մաքուր կլինի, եթե երևի չափել են, ասել եմ մաքրությունը ինչով են չափել։ Ուրեմն մեկը կեղտոտ էր, չէ, դա երևի չափումներ են արել, չեն արել։ Ուղղակի վերջնական ածականի շուրջը ինչ ուզում եք ավելացրեք, ոչ մի տարբերություն չկա։ Okay. Հիմա հետաքրքիր բան ասեմ, երբ որ գովազդում են, ծերության դեմ կրեմ էր, և ասում եք ֆոտոշոպ է արված, կողքը ֆոտոշոպ է, դրա համար տենց է երևում, ա, ոչ մի ֆոտոշոպ չի արված, մի հատ փոքր գաղտնիք կա, բոլորը գիտեն այս չափումներից հետո, որ մարդը դիմանցինի տարիքը, եթե տեսնում է աչքերը, որոշում է այս լիմբուսի հաստության հիման վրա, ընդամենը, այնպես որ պետք չի դեմքը անել ֆոտոշոպ, բավական է այս մասը մի քիչ հաստացնել, նույն նկարը կերևամոտ 3 տարի ավելի երիտասարդ, առանց որևէ ուրիշ բանին կպնելու։ Ֆանտաստիկ, այո, հիմա որպեսի ձեզ նկարը հավատ առաջացնի, որ ձեզ հավատան, այս մեկի լենքն է, եթե սա փոքր է, հավատ զրաչոք չի առաջացնում, եթե սա մեծ է, ձեզ հավատում են։ Ֆոտոշոպի մասնագետը պետք է միայն աչքի մեջ աշխատի, վստահությունը միանգամից դուք այստեղ առաջացրեցիք։ Բայց վերջը վերջով այսպեսի բան է ստացվում, եթե տալիս եք դիզայների ձեռը, ինչու եմ ես սա նկարել, ավելի շուտ տալել նկարը, որտև այն կետերը, որոնց վրա ուշադրությունը միշտ գնում է, այստեղ մեծ ձևով նշված են, տեսեք ինչքան լայնացրել են, ինչքան բաները, այսպիսի բաներ անել պետք չէ, դժվար, կաշխատի, բայց այնքան էլ լավ չի լինի ձեր վիճակը, okay? Այ հիմա մենք նորից խոսանք աչքերի մասին, այս ինչ որ ես ձեզ ներկայացնում եմ կոչվում է heat map, ժամանակին մոտ 8 տարի առաջ, երբ որ այս նյուրոմարքեթինգը նոր էր սկսել զարգանալ, մենք գնում էինք ակնոցներ,
ես Լոնդոնում էի, դա 10 տարի առաջ էր մոտավորապես, հատուկ ակնոցներ էին, որ մենք հակցնում էինք հաճախորդի կամ այն մարդկանց վրա, որոնց վրա փորձ էինք ուզում կատարել, և նայում էինք, թե որտեղ են իրենք նայում, կոմպյուտերի վրա, նկարի վրա և այլն։ Այնտեղից դա ամենը սկսվեց, և այդ ժամանակ այդ ակնոցները խայտառակ թանկ էին, մոտ 35,000 ֆունտ արժեին, շատ ընկերություններ չէին կարող իրենց թույլ տալ, հիմա շատ ավելի էժանացել են, և այդ պահին առաջացավ հետևյալը, որ մենք բոլորս գիտեինք, մարդկանց մեջ շփումը գնում է աչքերի միջոցով, նա, և այսպիսի մի հատ շատ տավ բալիկ է, որը նկարված է, նայում է դեպի ձեզ, հա, բայց մենք ուզում ենք վաճառել այս պամպերսները, հա, մենք բալիկ չենք վաճառում, ամբողջ կոնցենտրացիան գալիս էր բալիկի դեմքին աչքերի մասով։ Այս ամենը ստուգելուց հետո ընկերությանը խորհուրդ է տրվել, բալիկին դրեք այսպես. Բալիկին դրեցին այսպես, բալիկի դեմքը դրանից չփոխվեց, էլի նույն լավ գեղեցիկ դեմքա, բայց մենք կոնցենտրացիան բերեցինք դեպի մեր ապրանքը, մի քատ փոփոխություն, ասում է, որ սա 50%-ի վաճառքի բարձրացնող բան էր, 50%-ի, տեսեք այս տարբերությունը, մեկ հատ թեքված նկար, սա նյուրու է, մենք շարունակում ենք հայացքը, մենք միշտ շարունակում ենք ուրիշի հայացքը, հաճախ ինձ ասում են, թե չի կարելի, դուք չեք կարող ղեկավարել, չեք կարող, մարքեթինգը դա կոնտրոլա, հաճախ կարող եք շատ հասարակ մի հատ էքսպերիմենտ կատարել, մարդիկ ասում են չեն քանի, մոտենում եմ մարդուն, որը չի հավատում, ինչ-որ խոսակցության ժամանակ մեկ էլ արագ ասում են, վեր թռի, գիտեք բոլորը թռնում են, ինչու են թռնում, ինքը արդեն նույնիսկ պատրաստ է, որ ես ինչ-որ բան եմ իրեն դեմ ացանում, բայց ինչու է թռնում, որտև այն ներքևի ուղեղի շերտը արդեն ուղարկեց սիգնալը, վերևինը ինչպես տեսակ ընդամենը 40% կարող է անել, այդ 40%-ի մեջ արդեն տեղ չկա մի հատ էլ պրոցեսը կատարել, հասկանալ, ինչու պտի թռնեմ, նա թռնում է, դա սկսվում է աշխատել, okay. Այ հիմա ավելի մի հատ հասարակ բան, սա կոսմետիկային գովազդ էր, որը խնդրեցին դնել նյուրո սկաների մեջ, այս ընդամենը հիտմապ սկաներ, հիտմապը դա ցույց է տալիս, այս գովազդներ սկզբից, այս աղջիկներ վաճառքները քիչ էին, փոքրիկ բան փոխվեց, աչքերի ուղղությունը, վաճառքները միանգամից բարձրացան, աղջիկը նույնն է, ապրանքը նույնն է, ամեն ինչը նույնն է, նորից մենք հասանք այն մակարդակին, որտեղ մենք սկսում ենք աշխատել հենց այս ամենա ներքևի շերտով։ Խնդրեմ հենց այսօր երեկ եմ քաշել Լիվայսի կայքից, հա, ինչ ենք մենք այստեղ ուզում վաճառել, շորտերը, հիմա տեսեք խեղճ մարդիկ, և ինչու եմ ցույց տվել, սա էժան, սա ընդամենը 18 ա, սա 59 ա, ու մարդիկ այս շորտերը ակամա առնում են ու արդեն ասում են լավը չի, բայց միև նույնը առնում են, եթե դուք բացեք ծանկացած, սա ինձ այսօր երեկ եմ քաշել երեկոյան, որպեսի ցույց տամ, ինչ ենք մենք վաճառում, եթե դուք բացեք ցանկացած մեծ խանութի վեբ կայքը, լինի դա Levi's-ը, լինի դա Zara-ն, լինի դա որ ուզում եք, դուք կտեսնեք ինչ են ուզում հիմա ձեր վրա վաճառել, աչքերի ուղղությամբ, երբեք եթե բան ուզում ա վաճառվի հենց հիմա, մոդելների աչքերը չեն երևում,
իրենք չեն ուզում, որ դուք կապ հաստատեք մոդելի հետ։ Այո։ Բայց այս աղջիկը նայում է այս շորտիկներին։ Չնայած որ ինքը ընդամենը 18 ինչ որ կարմիր բան, մարդիկ չեն հասկանում ախր ինչի եմ առել։ Լավը չի, բայց առնում են ու ասում են լավը չի։ Մեկը առնում են, մեկը աշխատում է։ Անցան գույներին, դե գույները աշխատում են բոլոր մեր մակարդակներով, հա՞։ Սա մեր ակտիվ գույներն են, ինչի ենք մենք աշխատացնում ակտիվ գույները։ Դե հիմա ես ասում եմ, չէ՞, նյուրոմարկետինգը առանց նյուրոմարկետինգի դասախոսությունը, ելույթ առանց նյուրոմարկետինգի չի լինում։ Հիմա նայեք, ես ինչ գույն եմ օգտագործում և ինչ է նշանակում այս գույնը։ Okay. Okay, bravo. Bravo. Դա էլ եք նկատում ձեր ամենօրյա գործում և այլն, դու կարող եք նկատել մի բան։ Բոլոր մարքեթինգի մասնագետները, եթե անում են դասախոսություն, մեծ մասնագետներից, սկսած նույնիսկ Սթիվ Ջոբսից, Բիլ Գեյթսից և այլն, իրենք ունեն այսպես կոչված unbranded look։ Ինչ է դա նշանակում, իրենց վրա ոչ մի բրենդ չի երևում, չի էլ երևա։ Եթե նայեք, ասենք, թե նույն Բիլ Գեյթսին, ինչ որ Վադալասկայով է, ասենց բանա, պարզ չի իր վրա ինչը հակած։ Unbranded. Unbranded նշանակում է, որ ես ոչ մի influence-ի տակ չկամ, ես influencer եմ։ Branded նշանակում է, ես գտնվում եմ influence-ի տակ, ես չեմ կարող լինել influencer։ Հասարակ բան, մտածել էիք դրա մասին, ոչ, հիմա մտածեք միան։ Կարմիրը, մեր գույնի մեջ կարմիրը, ինչու հրշեջ մեքենաները կարմիր են, որտև դա շտապ է։ Կարմիրը շտապացնող գույնն է, ուժ կա մեջը, հենց հիմա, եթե դուք պետք է գնեք ինչ-որ sale bar-ը միշտ կարմիր է, մեծ կարմիր նշանակում է շտապ, եկեք, թե չէ դա կվերջանա։ Դեղինը, ես այստեղ ուրիշ գույնը մեկ հատ էլ չեմ դրել, որտև դեղինի հետ մոտ է, օրանժը, օրանժը աշխարում միակ գույնն է, որը չի կարող լինել սառը, օրանժը միշտ տաք է, սառը դեղին լինում է, դա լիմոնի դեղինն է, տաք դեղինը արևի դեղինն է և այլն, միակ գույնը, որ չի լինում սառը, դա օրանժն է, դրա համար շատ հաճախ օրանժ գույնով դրվում են կոճակները, սեղմիր այստեղ, գնիր հիմա, դա և այլը։ Նույնը կարմիրով, բայց կարմիրով ավելի շատ դեպի սել, հիմա, շտապեր։ Դուք նորից աշխատում եք այն ներքևի շերտով, բարձրանալով միջին շերտը, դուք չեք ուզում, մարքեթինգը չի ուզում, որ որոշումը կատարվի ռացիոնալ։ Ռացիոնալ մարքեթինգը միայն աշխատում է, եթե դուք իպոտեկա եք վերցնում, որ պետք է շատ բաներ հաշվեք և այլն, այնտեղ ռացիոնալ են անում, բայց եթե դուք ուզում եք գնել սա, դա պետք է չլինի, ահա, մի հատ նայեմ, քանի կոճակ կա վրան, 1, 2, 3, 4, հա, հաշվեցինք սա, ոչ, ասում է, ու, ես ինչ լավն էր, գնացինք, հա, դրա մեջ օգտագործում են ակտիվ գույները։ Կապույտ գույնը B2B գույնն է, կապույտ գույնը նշանակում է, հավատացեք ինձ, ես այստեղ եմ, ես authority եմ, ես ամեն ինչը կարող եմ անեմ, հավատացեք։ Եվ կանանչը, Starbucks-ի գույնը, դա աճ է, աճ է, փող է, ինչ-որ մի լավ բան, հա։ Բանկերը, շատերը կանանչ են, կանանչ գույնով են տալիս, միայն կանանչը կա, որ ոչ բանկային է, դա խաքի կանանչը environmental է, դա բանի հետ է կապված, էկոլոգիական գույնն է, դա չի գործածում բանկերի, բայց այս կանանչը բանկային գույն է, այո։ Դրա համար մեր, որ մենք աշխատում ենք հաճախորդի հետ որպես մարդ, այս երկուսն են։ Երբ որ մենք աշխատում ենք ուրիշ բիզնեսի հետ,
մենք վստահելի ենք, մենք լավն ենք, մենք փուփուշ ենք, մեզ հետ կաճես եւ այլ։ Գույները, գույներն էլ են նյուրոմարքեթինգ, գույներն էլ են առաջացնում ձեր մոտ այս առաջին տպավորությունը եւ թույլ տալիս, որ դուք որոշում կայացնեք առանց մտածելու։ Չեմ ուզում, որ դուք մտածեք։ Դա ինձ համար ես ավելի քիչ հաճախորդ կբերեմ, ամեն մեկը նստի մտածի, բա վճարող ով է լինելու։ Okay, հիմա ավելի հետաքրքիր։ Ինչպես ենք մենք իրար նայում։ Երկու նկար է դրված, հա, նորից heatmap-ն է։ Ինչպես ենք մենք իրար նայում։ Տղամարդը տղամարդուն եւ տղամարդը կնոջը եւ հակառակը։ Հիմա տեսեք, այս ամենավերջի մոդայական բանը նիհար լինելու համար եւ այլն եւ այլն։ Տղամարդը դրա վրա չի նայում։ Սա է heat map-ը։ Դրա վրա ուրիշ աղջիկն է նայում։ Որնի աղջիկ։ Խնդրեմ։ Խնդրեմ, սա նյուրոն է։ Կապակ չի, կարմիր չի, ամարդու կնոջ որի մասը կապակ չի, այսինքն Տակա, հա, դուք կարծում եք այս հայացքը նետվում է, այս հայացքն է, որը ցույց է տալիս կողքը։ Այո, ուշադիր հայացքը այնտեղ ուրիշ հարցեր են, ոչ թե այս հարցերն են, հա։ Այս ինչ է, այս սրանց լայնությունները նայենք, սա ինչպես մենք նայում ենք իրար, սա ինչ է ուշադրությունը գրավում, դեմքը, հետաքրքիր, ամեն ինչը, այդ ավելի բաներ կշարունակենք հիմա, ահա, հիմա, էլի, տեսեք, գիծը ուղիղ է, այստեղ է նայում բանը, բայց սա ուրիշ հարց ուներ, այստեղ ցույց ենք տալիս մի հատ շատ ավելի հետաքրքիր տարբերություն, թե ինչի վրա ենք մենք նայում, եւ դա էլ անսպասելի կլինի շատերի համար։ Տղամարդը հաճախ նայում է աղջիկա երեսի ձախ կողմի վրա, կինը աջ կողմի վրա։ Մեր ուղեղը աշխատում է այսպես, խաչաձև, էմոցիոնալ մասը մի կողմից կոնտրոլ է անում մյուս կողմը եւ ռացիոնալ մասը կոնտրոլ է անում ուրիշ կողմը։ Դրա համար շատ հաճախ սա բերում է հետեւյալին. Եթե դուք ուզում եք ավելի բարձրացնել ինչ որ վաճառքը հետաքրքրությունը եւ այլն, եթե աղջիկ եք նկարում, իրեն դեմքը ծախից, ձախ կողմը դեմքի պետքա նկարի վրա ավելի շատ երևում, դա ավելի հրապուրիչ է, ընդամենը, կանանց մոտ հակառակը, տղամարդուն նկարում են այնպես, որպեսզի իրեն աջ կողմը երևա, եւ նույն մարդը ավելի հետաքրքիր է դառնում ուրիշի համար, կախված աջ կողմը թե ձախ կողմը։ Այո, դիտողի կողմից։ Ավելի հասարակ մի հատ բան էր արվել եւ շատ հաճախ մարդու դեմքը սիմետրիկ չի։ Հիմա վերցրել էին հետեւյալը, ստեղծել էին, վերցրել էին տղամարդու նկար, տեսնում եք, որ կինը աջ կողմի վրա նայում, եւ սիմետրիկ էին սարքել ձախ կողմը ձախ, երկու ձախ կողմ, երկու աջ կողմ։ Մենք չենք կարող տարբերությունը համարյա չեր նկատվում, բայց երբ որ ցույց էին տալիս կանանց, ասում էր, որ այն, որ երկու աջ կողմից է կառուցված, ավելի հետաքրքիր է։ Okay, սա օրիգինալ նկարն է եւ ինչպես էր նայվում։ Հիմա Okay։ Իսկ սև կետի տարբերությունները։ Որ սև կետի տարբերությունները։ Աջ կողմը ավելի շատ է։ Աջ կողմը, դա ընդհանրապես նշանակում է, որ կինը ավելի շատ կկարդար։ Կկարթա ավելի շատ։ Ավելի քիչ կկարթա, եթե այսպես մի հատ նկար դիմացը դնեք։
Այո, ավելի քիչ կկարդա։ Այսպիսի նկարը եթե դնում եք, դուք չպետք է ինչ-որ մի բան կողքից վաճառեք։ Հա, շատ քիչ է ուշադրություն դարձնում։ Ես ճիշտն ասած դժվարանում եմ ասել, որտեվ մեծ մասամբ այս փորձերում ուսանողներն են մասնակցում։ Ուղղակի մենք ուսանող ենք կանչում, համասարանի հետ կապում ենք ինչ-որ մի պայմանագիր, որ 200 հոգի ուսանող ուղարկեն եւ այս ուսանողներին ուղարկում են։ Այսպիսի հարց դուրսը չի կարելի տալ։ Դա կլինի ապօրինալ, կան ինչ-որ մի բան, այ չի կարելի։ Այնպես որ շատ դժվար է ինձ պատասխանել այդ հարցին կներեք։ Հիմա այս մեկը։ Այ ինչեր են պատմում խեղճ տղամարդկանց մասին։ Երեսին անայում։ Ոնց չի երևում։ Երեսին ախր նայում։ Տեսեք, դան է, տեսեք։ Ահա։ Շատ նայում ավա, ես ինչ։ Չեն հավատում։ Չեն հավատում։ Հիմա էլ կանանց մասին, ախր կրասովկաներին ա նայում։ Տեսնում եք։ Դնենք նա կանայք ինչին են նայում։ Հիմա սկսեմ բացատրել, սա ինչպես ենք մենք սկսում գործածել։ Այս նկարի վրա զարմանալի է, չէ՞, եթե ինչ-որ բան ուզում եք վաճառեք եւ գրել, այստեղ կարելի է գրել։ Այստեղ ինչ-որ մի բան գրել, արդեն դուք ուշադրությունը այնտեղ ունենք։ Եթե ուզում եք կոշիկ վաճառել կանանց համար, այս նկարը շատ լավ աշխատում է։ Նայեց, ահա, այս ինչա հակած, ուրիշ բան չկա հակած, բայց կոշիկը կա, ուրեմն ինչ որ, տեսեք, ուրեմն լավ է, որ այս կոշիկը կա, ինչ որ լավ կոշիկ է, օքեյ, եկեք փորձենք։ Բայց ասում եմ, խեղճ, նայեք, դեմքը, դուք չեք կարող, սա ինստինկտ է։ Դուք չեք կարող կոնտրոլ անեք, ձեր դիմաց նկար են դնում, դուք կոնտրոլ չունեք։ Քանի վարկյան է, ունակ ինձ թվում է, դի հենց առաջի մի 2-3 վարկյան է, որ է։ Հիտ մապը նշանակում է քանակը հայացքների, ասենք թե տալիս են ձեզ 30 վարկյան, որպեսի դուք նայեք այս ակնոցով, և 30 վարկյանի մեջ աչքի շարժումը գրվում է, դա ընդհանուրն է։ 30 վարկյանից քիչ դուք չեք հավաքի այսպեսի հիտմապ եւ չեք հասկանա, թե ինչը աշխատեց։ Օքեյ, էլի հետաքրքիր բան, նյուրոմարքեթինգը շատ է կազմված հետաքրքիր բաներից։ Բաժակի ձևը, այ տեսեք, սա գարեջուրն է, սա օրինակ պեպսին է եւ այլն, կարելի է դա, բայց սա երևի ավելի երիտասարդ տարիքի, տեսեք, նույն քանակը, որպիսի ուղիղ բաժակով խմեն, մոտ 12 րոպե է առնում, նույն քանակն է, դուք փոխում եք բաժակի ձևը, 8 րոպե։ Հիմա նայեք, մենք սա չափեցինք և գնացինք որևէ պապ և ասեցինք, ժողովուրդ ջան, 20%-ով վաճառքը ուզում եք բարձացնեք տեղում, փոխեք բաժակի ձևը, ուղիղը ավելի երկար է առնում մարդուն, որ խմի։ Լցվելու արագությունը մարդու մեջը լցվելու արագությունից է կախված, չէ։ Չէ, ոչ միայն, հիմա ես ուզում եմ ասեմ, սա ֆիզիկական չէ, սա ֆիզիկական չէ, ինչի կոկակոլայի շիշը այսպես է, այո, ձերքը, շեյպս, մենք դեպի շեյպս, ավելի այսպես ասած ձևավորումը, ինստինկտի ինչ-որ հատկություններով ենք, հիմա, այս բաժակը ինչի է ավելի արագ խմվում, որտև ինքը փոքրանում է, նշանակում է քիչ է, ինչքանով գնում եք, այնպես որ փոքրանում է, շտապ, իմ ունեցածը քիչ է,
ես պետք է շտապ դա օգտագործեմ եւ այլն։ Այստեղ շատ տարբեր բաներ կան։ Իսկպես մի մտածեք։ Իսկ հիմա ասեք, գիտեք ինչու ես երկրորդը դրեցի կողքը, որտեվ սա գարեջուրի հետ է կապված։ Իսկ soft drink-ի մեջ, Pepsi-ի մեջ տարբերությունը համարյա չկա։ Շատ քիչ։ Նման ազդեց լրիվ ուրիշ ինստինկտային մասերի վրա։ Հա։ Okay. Մի բան էլ ասեմ, decision paralysis։ Հաճախ երբ որ աշխատում եմ այստեղ ընկերությունների հետ, ասում են, «Օ, մենք այնքան ապրանք ունենք»։ 85-ը տեսականի հիմա առաջի էջին բոլորը կդնենք։ Ահա։ Մարդը պրոբլեմ ուներ, ասենք թե նվեր առնելու։ Հիմա այդ պրոբլեմի գլխին մի հատ էլ պրոբլեմ առաջացրեցիք, որ մեկը ընտրեմ։ Դու պրոբլեմ լուծում եք ոչ թե առաջացնում։ Ասում եմ, բա ինչպես այս բան անենք։ Ասում եմ, ամենապոպուլարը այս ամսվա մեջ։ Գիտեք, որ 80%-ը դա կառնի։ Ուֆ, շնորհակալություն, դե պոպուլարնա ուրեմն արդեն չեմ ընտրում։ Բերում եք մարդկանց այսպես կոչված decision paralysis-ի մեջ։ Դա նորից գալիս է այն ներքևի մասից։ Հիմա պատկերացրեք, նույն քամելիոնը նստած է խոտի մեջ եւ 6 հատ նույն ճանճ նույն հեռավորության վրա իրա կողմը պատտվում են, աչքերը այսպես կդգնան։ Իրան մի հատ ճանճ է պետք, իրան պետք չի 6 հատ։ Սովածքը մնա, այո, դա կար մի հատ բան, շատ հին ժամանակներից է գալիս, ռուսերենով կոչվում էր բուրիդանը վասյով։ Երբ որ մի հատ էշ էին վերցրել եւ դրել էին երկու խոտի կույտերի հենց մեջտեղը, որ սովից մեռավ, որ չկարողացավ որոշի, որ խոտը ուտի։ Դուք բերում եք մարդուն դեպի decision paralysis, հա՞։ Նույն ժամանակ ասեցին, դե չէ, դե որ ամենապոպուլարը բան անենք, բան դրենք, բան անենք, դնենք, այնպես կհաշվել բան։ Ասում եմ, իսկ ամենապոպուլարի հարցը ո՞րն է, դրեք այն մեկը, որ ուզում եք հիմա ծախեք։ Բայց դուք ասել եք մարքեթինգը չի խափում, ասցի, մենք երբեք չենք խափում։ Ես գրել եմ ու մոտ ամենապոպուլար։ Դա դուք եք մտածում, որ հաճախորդներից մոտ, դա իմ մոտ ամենապոպուլարն է։ Ես դες ո՞ր կետում խափեցի։ Ոչ մի։ Իհարկե արդեն ավտոմատով կդառնա։ Հիմա տեսեք, 60%-ը այս ջեմերը շարված էին խայտառակ քանակությամբ։ 60%-ը կանգնում էր կողքը, բայց մենակ 3%-ն էր գնում։ Որտեվ հիմա պատածում էր բալինը գնեմ, ծիրանինը գնեմ, խնձորինը գնեմ, որը գնեմ։ Հիմա խանութին խորհուրդ տվեցին, դրեք գույներով 6 հատ։ Okay. 40%-ն էր կանգնում, շատ չէր երևում, բայց 30%-ը գնում կատարեց։ Դուք մարդուն հանեցիք այս decision paralysis որոշման ընդունելու այս կետից։ Ոնց որ ասում են մեր մոտ, դա մեծ մասամբ ես առաջի անգամ, որ սկսում եմ ցանկացած դասընթացներ, ասում եմ այս բանը, դա ոնց որ մեր կարգախոսնա, features don't sell, benefits do։ Մենք չենք կարող վաճառել հատկությունները, մենք կարող ենք միայն վաճառել օգուտը։ Okay, բայց որպեսի մենք կարողանանք վաճառենք այս օգուտը, մենք կարող նաև պետքա մարդուտեղ որոշումը կատարենք։ Ախր ինչի՞ ես պետքա ձեր վրա որոշում թողեմ, թե դուք ինչ եք ուզում առնել։ Դա ես եմ որոշում։ Իմ որոշումը արդեն ես ձև ունեմ տարածելու դեպի ձեզ։ Decision paralysis-ն էլ մենք կարող ենք աշխատացնել եւ շատ-շատ ավելի շատ բաներ կան, շնորհակալություն, հիմա մենք կշարունակենք արդեն առանց այս պրեզենտացիայի, որտեվ այսպես ասեմ, մեր բոլոր հատկությունները որպես մարդ այսպես շերտերով բաժանված են։ Այն, ինչ որ հասնում է
ամենավերևի շերտը։ Մենք կարող ենք կոնտրոլի տակ պահենք։ Բայց, ինչպես ասացի, ընդամենը 40 հատ խնդիր միաժամանակ։ Հիմա հաճախ դուք շատ ավելի շատ խնդիրներ ունեք, դա cache լինում, hard disk-ի վրա դրվում է, հետո հետ է բերվում եւ այլն։ Բայց այս որոշումների մասը կատարվում է մի քիչ ավելի ներքևը։ Եթե դուք սկսեք մարդկանց երկար, բարակ, ինչ-որ մի բան բացատրել, դուք կակտիվացնեք այս մասը, որ ինքը պետք է ժամանակ վատնի կոմպյուտերային այս 40 task-ի մեջ միտեղ տեղավորի և սկսի վերլուծել, աշխատել, այս ամենը անել։ Դուք չեք կարողանա ոչ մի բան անել մարքեթինգում։ Դուք չեք ստանա այս wow effect-ը։ Ինչու եմ ես դա ուզում։ Օրինակի համար մենք դա օգտագործում ենք ամենտեղ, ինչ է նշանակում սեքսի ավտոմեքենա։ Այս ավտոմեքենան Ferrari-ն սեքսի է։ Ինչով։ Ինչով։ Դա ավտոմեքենա է։ Հա։ Բայց մենք աշխատում ենք իր shape-ը, ձևը, ներկայացումը։ Լրիվ ուրիշ ինստինկտ ենք աշխատացնում, ուրիշ ինստինկտի դիմաց։ Եվ մենք կարողանում ենք դա ստեղծել։ Կարողանում ենք դա ստեղծել ընդամենը նրա հիման վրա, որ մեր ուղեղի այս ներքևի մասը դա առաջին շերտն է, երբ որ մենք սկսում ենք ընկալել աշխարհը։ Ամեն ինչը անցնում է սկզբից այդ շերտով։ Երբ որ մենք ինչ-որ մի բան տեսնում ենք, հոտ ենք զգում, ծեր ենք տալիս եւ այլն, այդ շերտը առաջինն է։ Եթե այդ շերտը ակտիվացնել շատ ուժեղ, ձեր հարցը արդեն լուծված է, այս գնում է մարքեթինգ է եւ այլն եւ այլն։ Այս բոլոր ճափումները, որոնք արվել են, արվում են եւ կարվեն, մեզ համար շատ հետաքրքիր արդեն ինֆորմացիա են բերել։ Ես ընդամենը այստեղ կանգնեցի աչքերի վրա, բայց այստեղ միայն աչքերը չեն։ Ամեն շարժումը, հայացքը, խոսքը, տեմպը, ամեն ինչը ճափված, ձևված, հարված է։ Եվ ամեն ինչը հիմա օգտագործվում է, որպեսզի վաճառքները ավելացնել։ Մարքեթինգի աշխատանքը այնպես է, դուք վաճառքները ավելացնում եք, ասում են, «Ահա, դա սա 1% կավելացնի, սա 2%, սա 3%»։ Այո, մեր աշխատանքը այդպես է։ Եթե առաջ մի 200 տարի առաջ գյուղում կար մի հատ դարբին, գյուղում կար մի հատ մեղվապա, մեղվապա եւ այլն, դուք գիտեիք, որ դուք գնում էիք այս մի դարբինի մոտ, որտեվ կացին պետք է սարքեք, մեղրը գնում էիք մեղվապայից, հիմիկվա գյուղում մեկը շաուրմանոց է բացում, մտածում են, ոյս թույն տեղա շաուրմանոցի համար, 3 ամսուց հետո 6 հատ շաուրմանոց է իրար կողք, 6-ն էլ տապալվում են, հա, ինչու։ Իսկ հիմա այս դարբինները, այս մեղվապաները այնպիսի մեծ քանակով են, որ ո՞ր մեկից առնես, հա։ Այս ամենը ստեղծվել է, այս ամենը մարքեթինգը օգնում է, որպիսի մարդիկ իրականացնեն։ Եթե մենք ունենք մարքեթինգ, որը ոչ դիջիտալ է, դա շատ ավելի հեշտ է։ Եթե ինչ-որ բան ուզում եմ ձեզ վաճառեմ կամ ինչ-որ բանի մեջ համոզեմ աչքերի մեջ նայելով, ես դա կանեմ շատ արագ, բայց ամեն մեկի համար ինձ ասենք թե մի 2-3 րոպե պետք կլինի։ Այստեղ իմ հնարավորությունները ավելի քիչ են, ես չեմ կարող հոտը ցույց տալ, ես չեմ կարող այս մասերը ցույց տալ։ Ես կարող եմ աշխատել բարերով, ես կարող եմ աշխատել գույներով, նկարներով, ուղղություններով, բայց իմ լսարանը շատ մեծ է։ Այնպես որ նյուրոմարքեթինգը մտել է digital age, սկսել է գործածվել ամեն մի տեղերը։ Coca-Cola-ն երևի ամենահայտնին է իրենցից, ինչպես են ներկայացնում այս բոլոր կաթիլները շշի վրա, որոնք դուք տեսնում եք Coca-Cola-ի գովազդում, չափած ձևաց են, կողմը, որով ինքը գնում է,
չափը կաթիլի, դա չափված, ձևված ձև է։ Դա պետք է ստեղծել այն տպավորությունը, որ դուք կարողանաք դեպի դա գնանք։ Մենք կարող ենք այդ տպավորությունը ստեղծել։ Իսկ ինչի digital marketing-ը շատ ավելի օգուտ է այս պարագայում։ Մեծ քանակությունը։ Այո, բայց մեծ քանակությունը, ես դες մի հատ զարմանալի բան կասեմ։ Մարքեթինգը դա control է։ Մենք պետք է control անենք մարդկանց գործողությունները։ Մենք պահում ենք իրանք, ձեռքից բռնում ենք, տանում ենք դեպի այն կետը, որտեղ կատարվում է վճարում, հա։ Մարդիկ հաճախ ասում են control-ը հա դե բանը։ Տեսեք ինչ հատկություն ունի control-ը։ Ինչքան ավելի շատ մարդ է դիմացա, այնքան հեշտ է control անելը։ Այս զարմանալի բան է։ 3 հոգուն շատ ավելի դժվար է control անելը, քան թե 300։ Բացատրեմ։ Ամբողջ կոորդինացիան շատ ավելի հեշտ է։ Տեսեք ինչու՞մն է բանը։ Որպիսի control ես կարողանամ անեմ ինչ որ մարդկանց հեշտությամբ, ինձ պետք է գոնե 20%-ը, 30-ը ավելի լավ է, այդ մարդկանց control-ի տակ պահեմ։ Այդ ժամանակ սկսվում է շղթային ռեակցիա։ Այո, կոգնիտիվ բան է կոչվում, emotional sharing։ Ընդամենը 10-12% մեծ ամբոխի մեջ, եթե շատ մեծ է 7%, դա ֆուտբոլային ամբոխն է, 7%-ը սկսի ինչ-որ մի բան անել, կգնա։ Ինչ քան թիվը մեծանում է, մինչև 7% գիտեմ 5-ի էլ է հասնում շատ մեծ թվերի ժամանակ, հա։ Հիմա, եթե ես իմ ինչ-որ մի բան եմ ասում, ինչ-որ մի բան եմ պատմում, նայում եմ աչքերի մեջ, հերթով, փոխանց հայացքս, հիմա հայացքս վերևից ներքև եւ այլն, մի քանի անգամ այս բանը անելով ես այս 7%-ը 10%-ը կհավաքեմ։ Մի քանի կետում ես այսպիսի իմ տոկոսս հավաքեցի, բոլորը միանան, շատ շատ ավելի հեշտ է մեծ ամբոխը կառավարել, քան թե փոքր խումբը։ Դա էլ digital-ը տալիս է մեզ այդ հնարավորությունը, որ մենք դիմենք շատ մեծ ամբոխին։ Բայց այդ ամբոխին պետք է դիմել իրենց լեզվով։ Այդ ամբոխին պետք չի ոչ մի բան բացատրել։ Այս ամբոխին պետք չի տալել, մենք ձեզ տալիս ենք հնարավորություն, ախր դու ով ես, որ ինձ բան ես տալիս, ես քեզ խնդրել եմ։ Դուք ունենաս հնարավորություն, այո, լավ է, ես կունենամ, ես եմ դա անում, ես եմ ընտրում։ Հիմա մի հասարակ բան, ինչու սեյլզի ժամանակ հաճախ դնում են մի հատ հսկայական զամբյուղ եւ մեջը լցնում են շորեր։ Դուք կարծում եք դա նրա համար է, որ ցույց տա դա սեյլա, ոչ, որտեղ մարդիկ ուզում են, որ իրենք զգան իրենց, որ ես եմ դա գտել, ես դրա համար գործ եմ արել, սա իմ շնորհքն էր, որ ես այս զգեստը գտա, ոչ թե այս խանութի շնորհքը։ Հասկանում եք, մարդը ուզում է, որպիսի ցանկացած, ինչպես ասեցի, նույն քամելիոնը, եթե իրեն ճանճը ցենց դնես դիմացը, չի վերցնի, ճանճը պետք է թռնի, հա, ճանճը թռնում է, գիտի ուտելիք է վերցնում է։ Առաջի այսպիսի հետաքրքիր բաները, ուրեմն Մանհետենում 20-ական թվականներին երկու հրյար եղբայրներ, երկու օրակներ, թանկ կոստյումների խանութ ունեին։ Եվ ինչ էր կատարվում։ Կոստյումը արժեր $70, այն ժամանակով $70-ը դա մոտ 20 անգամ ավելի մեծ գումար էր, քան թե հիմա 20-ական թվականների։ Հաճախորդը մտնում էր, առաջի եղբայրը դրան մոտ է, երկրորդ եղբայրը այնտեղ վճարման տեղը։ Եվ այս առաջին եղբայրը իրեն ձևացնում էր մի քիչ խոլ։ Հաճախորդը նայում էր ինքը կողքը կանգնած, ընտրում էր կոստյումը, ասում էր ինչ արժե, եւ այս առաջի եղբայրը գոռում էր, բղավում էր այն մեկին. Ինչ արժի, ասում էր 190։ Հա՞։ Ինչ 190, հա, շուր էր գալի հաճախորդին, ասում էր 90, հաճախորդը մի անգամից առնում էր ու գնում էր $70-անոցը, հա,
Ես ինքը աշխատանք կատարեց։ Հաճախորդը տեսավ, որ ինքը աշխատանք կատարեց։